Զինված ուժերում միջադեպերը նվազել են։ Պաշտպանության նախարարն անդրադարձավ զորամասերից մեկում հուլիսի 20-ին ժամկետային զինծառայողի մահվան դեպքին։ Ունենք որոշ թերություններ, որոնք որ դուլ չեն տվել վաղորոք բացահայտելու մեր զինծառայողի այդ հոգեվիճակը։ Պետք է շատ ավելի աշխատել, անձնարությունները տրված են, ավելին չեմ կարող ասել, որովհետև նախաքնությունը իրականացվում է։ Սահմանի որոշողություններով կա վերահսկելի լարվածություն։ Նախարարի խոսքով անհանգստանալու կարիք չկա, կատարվում են ինժեներական աշխատանքներ։ Ելփին գյուղի ուղղությամբ հակառակորդը կրակել է ոչ թիրախային։ Միջոցներ ենք ձեռնարկել, նաև կապ է հաստատված հարևանի հետ, որպեսզի չկրկնվեն այդ հարցը, այդ դեպքերը։ Հարևանը մտնում է Ադրբեջանի Նախճեվանի հանրապետության հարևանների։ Պաշտպանության նախարարը նաև մանրամասն է, թե ինչպես է տեղի ունենում այդ կապը։ Դեպքը պատահում է, ստուգում ենք, զգուշացնում ենք, մյուս կողմը միջոցներ է ձեռնարկում։ Կան իշնորդված կապեսը, բայց խոսում ենք ոչ ամիջապես, բայց խոսում ենք նշանակված պաշտոնյաների միջոցով։ Դրական գործընթաց։ Փորձնական է ոչ թե սննդի մատակարարման ծրագիրը, այլ ժամանակը։ Այս պահին աշխատանք է տարվում 4 զորամասում։ Սնունդը կկազմակերպի 6 ընկերություն։ Ծրագիրն ապահովելու է, որ զինվորի սնունդը էժան չլինի, որակը բարձր լինի։ Նաև չհերքեց անձնական կապը սննդի կազմակերպման ընկերության ղեկավարի հետ։ Չեմ ժխտում, որ կազմակերպության ղեկավարը իմ խնդրանքով է դա կատարում հիմա, որովհետև ես ուրիշ վստահելու տարբերակ չունեմ, եթե ինքը չհաջողվի, չեմ հաջողվելու նաև ես։ Ռուսական Su-30 ինքնաթիռները Հայաստանում կլինեն այս տարեվերջին կամ 2020-ի սկզբին։ Տորհակաութային պաշտպանության համակարգերի ձեռքբերման փակագծերը չի բացում։ Ես չեմ կարող հիմա դրա մասին խոսել, բայց այսպես ասած ռազմական անակնկալներ են լինելու։ Նախարարը հաստատ է Ստավուշի մարզպետի հայտարարությունը, կան պայմանագրային զինծառայողների թափուր հաստիքներ։ Կարելի է անտառը չհատել, գալ հայրենիքին ծառայել։ Տոնոյանը նաև չժխտեց քննության մեջ կան գործեր, որ զինծառայողները նաև ծառ են հատում։ Իրավիճակը կչեզոքացվի։ Մայա Խաչատրյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։